Նախքան COVID-19-ը գուցե չենք էլ նկատել, թե որքան մոտ ենք գտնվում մեկս մյուսին հանրային տրանսպորտում, զբոսնելիս, գնումներ կատարելիս։ Կորոնավիրուսային հիվանդության տարածումը կանխելու նպատակով այժմ կարևոր եւ անհրաժեշտ է պահպանել առնվազն 1.5 մետր հեռավորություն, հետևել ձեռքերի հիգիենայի կանոններին եւ կրել դիմակ։ Կրիր դիմակ, պահիր հեռավորություն, փրկիր կյանքեր։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Թոքերի ախտահարումը տեղի է ունենում ալվեոլար մակարդակում ինտերստիցիալ բնույթի, ինչի հետևանքով վնասվում եւ նվազում է թոքերի շնչառական մակերեսը, որն էլ կարող է պատճառ հանդիսանալ թոքերի սուր շնչառական դիստրես համախտանիշի եւ այլ օրգան համակարգերի անբավարարությանը։ Ինչպես յուրաքանչյուր հիվանդության ժամանակ, նույնպես COVID-19-ի վարակվածության ժամանակ շատ կարևոր նշանակություն ունի մարդու օրգանիզմի անհատականությունը։ Երբ ուրեմն հաստատվում է COVID-19-ի վարակվածությունը, անկախ նրանից կա թոքաբորբի ախտորոշում թե չկա, պացիենտը պետք է գտնվի տեղամասային թերապևտի անմիջական դինամիկ հսկողության տակ, որպեսզի վաղ փուլերում հայտնաբերվի արդեն իսկ զարգացած թոքաբորբը։ Եվ այստեղ ես պետք է նշեմ, որ շատ դեպքերում հաշվի առնելով հիվանդության ատիպիկ ընթացքը բժիշկների կողմից անհնարին է լինում կանխատեսել հիվանդության ընթացքը եւ պրոգրեսիվ ախտահարումը։ Ես որպես մասնագետ գտնում եմ, որ ոչ, իհարկե չի կարող թեթևացնել եւ պետք է միայն մեկ բան պատկերացնենք, որ կա առողջ թոք եւ արդեն իսկ ծխելու հետևանքով զարգացած քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություն է թոքերի եւ ինչպես պետք է զարգանա։ Իհարկե միայն ծանր ձևերով է ընթանում ծխողների մոտ COVID վարակվածության թոքաբորբը եւ պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ ծխելուց ավելի շատ մարդ է մահանում աշխարհում քան COVID-19-ից։ Ինչպես է ազդում COVID-19-ը ծխող մարդու վրա։ Ծխախոտ օգտագործող մարդիկ գտնվում են կորոնավիրուսային հիվանդության ռիսկային խմբում։ Ծխախոտը վտանգում է թոքերը եւ նվազեցնում տեղային ու հյուսվածքային իմունիտետը։ COVID-19-ի արդյունքում ի հայտ եկած թոքաբորբն ավելի ծանր է ընթանում ծխող մարդու մոտ, իսկ քրոնիկ հիվանդությունների առկայության դեպքում վիճակն ավելի է վատթարանում։ Արդյոք դա ծխելը թողնելու առիթ չէ։ Թող ծխելը։ Կայացրու քո կյանքի ամենակարևոր որոշումը։ Սիրելի բարեկամներ, դե կարող ենք որոշ չափով մենք ուրախանալ, որ արդեն նկատվում է բավականին կայուն վիճակի լավացում, մեր դեպքում դա վարակվածների թվի պակասումը, ինչը իր հետևից բերում է ավելի ծանր հիվանդների եւ մահացության պակասության։ Այսինքն դա է ամբողջ խնդիրը։ Այսինքն, եթե ունենանք 0 վարակված, չենք ունենա ոչ մի մահացած։ Երբ որ ունենում ենք մեծ թվով վարակվածներ, արդեն տոկոսային ունենում ենք ծանր հիվանդներ եւ մահացածներ։ Ինչով է արտահայտվում դա։ Դե իհարկե տեստավորում է կատարվում եւ ինչքան ավելի շատ գնում ենք, այդքան ավելի քիչ մարդիկ են հայտնաբերվում որպես վիրուսակիրներ։ Դա բերում է նրան, որ հիվանդների թիվները սկսում պակասել եւ դուք գիտեք, որ արդեն Հայաստանում գործում են մի քանի բավականին շատ COVID հոսպիտալներ, որոնք վերապրոֆիլավորվել են եւ բուժում են միայն այդ տեսակի հիվանդներին, դա մեծ մասամբ թոքաբորբն է, եւ արդեն խոսքը գնում է նրա մասին, որ դրանցից մի քանիսը սկսում են վերադառնալ նորմալ նախա կորոնավիրուսային դարաշրջանի աշխատանքի։ Դա շատ է ուրախացնում։ Միակ բանը, որ բոլորիս մտահոգում է, թե ինչ պետք է անել, որ մենք նորից չունենանք վարակվածների թվի բարձրացում, մահացություն եւ այլ եւ այլ։ Եվ այսօր ես որոշեցի խոսել նրա մասին, թե ինչպես այդ ամեն ինչը սկսվեց Հայաստանում, ինչ էր այդ ընթացքում արված, եւ իմ հարցերին պատասխանում է համաճարակաբան Ռոմելա Աբովյանը, որը առաջին
առաջին օրվանից, այսինքն այն օրվանից, երբ որ ինքը սկսեց զբաղվել դրանով, մենք դեռ հələ ոչինչ չէինք էլ անում, ի նկատի ունեմ բնակչությունը, արդեն սկսեցին զբաղվել այդ խնդիրով, ինչ արվեց, որ մենք հիմա ունենք այսպիսի լավ արդյունք։ Բարև ձեզ, Բժշկուհի Ռոմելա, ինչպես եք, շատ հաճելի է ձեզ տեսնել, որովհետև որոշ ժամանակ առաջ ձեզ տեսնելը հնարավոր չէր եւ դուք ուղղակի ամենայն բոհում էիք այս մեր պայքարի կորոնավիրուսի դեմ, ինչ եմ ուզում ձեզ հարցնեմ, Բժշկուհի Ռոմելա, չէ որ երբ որ արդեն առաջի վարակվածը Հայաստանում հայտնաբերվեց մարտի 1-ին, մենք շատերս գտնվում էինք բավականին թեթևամիտ, այսպես ասած, հանգիստ վիճակում, եւ ոչ մեկս մենք մեր կենցաղում ոչինչ առանձնապես չէինք անում, բայց դուք արդեն այդ ժամանակ ոնց որ սկսեցիք լուրջ գործողությունները։ Այ կարող եք ասել ամենասկզբում որպես համաճարակաբան ինչ հասկացաք դուք, ինչա մեզ բոլորիս սպասում, որ պետքա ամեն ինչ անել, որ այդ հարթացնել այդ վտանգները։ Բարև ձեզ դոկտոր Դավիթ, ողջունում եմ ձեզ եւ ձեր հաղորդաշարը եւ երևի թե կսկսեմ նախապատրաստական աշխատանքներից, որոնք իրականացվեցին մինչ առաջին դեպքը հաստատելը, ասեմ, որ հիվանդությունների վերահսկման կանխարգելման կենտրոնը համագործակցության արդյունքում այլ երկրների հետ արդեն իսկ տեղեկացված էր, որ աշխարհում կա նման վիրուս, որը բավականին նոր է եւ շատ դժվար է պայքարել մի նոր բանի հետ, որի մասին մենք տեղեկացված չենք, եւ այդ իսկ պատճառով դեռևս հունվար ամսվանից սկսվեցին նախապատրաստական աշխատանքները, նախ ուսումնասիրվեց միջազգային փորձը, տեղայնացվեցին միջազգային բոլոր փաստաթղթերը, երկրի ներսում ստեղծվեց ուրեմն օպերատիվ շտաբ կառավարության մակարդակով, այդ թվում նաև նախարարության, իրականացվեց կարողությունների գնահատում բժշկական կազմակերպությունների, այսինքն մենք փորձեցինք հասկանալ ինչ կարողություններ ունեն մեր բուժ հիմնարկները եւ ինչքանով մենք պետք է կարողանանք ուրեմն պատրաստ լինել այդ հիվանդության դեպքերը ընդունելուն եւ հոսպիտալացման ինչ հնարավորություններ ունենք, սկսած սարքավորումներից վերջացրած բուժանձնակազմով։ Իհարկե այդ կարողությունների գնահատումը իրականացվեց հունվարին, բայց շարունակաբար ուրեմն այդ գործընթացը իրականացվում էր, քանի որ ի տարբերություն այլ վիրուսային հիվանդությունների մենք արդեն տեղեկացված ենք, որ բավականին մեծ ռիսկի տակ են բուժ աշխատողները եւ շատ մեծ վարակման դեպքեր, այդ թվում նաեւ մահվան դեպքեր են արձանագրվել այլ երկրներում եւ շատ կարեւորվեց այդ բուժ աշխատողների անվտանգության ապահովման գործընթացը։ Հիմա այսպիսի մի հարց, Բժշկուհի Ռոմելա, դուք որպես համաճարակաբան այնուամենայնիվ ունեք տենց դե ենթադրում եմ որ ունեք, բայց ուզում եմ բացատրեք, ինչ որ բանաձև էր, ըստ որի արդեն պարզ էր, որ եթե մենք ունենում ենք մի ենթադրենք գրանցված դեպք, երկրորդ օրը ինչքան է դառնում, 8 օր հետո, 10 օր հետո եւ ասենք եթե ոչինչ չանել, ինչ երբ է հասնելու այդ պիկ, որ ասում են, այդ պիկին երբ էինք հասնելու, եթե ոչինչ չարվեր եւ երբ մենք հասանք այդ պիկին, նրանից հետո, որ այդ ամեն ինչը դուք արեցիք, էլի, ես ուզում եմ համեմատություն կազմեմ, որտեղ երբեմն հնչում է, այսպես ասած, տենց քննադատություն, մի մասն ասում է ուշ սկսեցին, մի մասն ասում է շուտ սկսեցին, բայց կան նաև նրանք, ովքեր ասում են ոչինչ պետք էլ չէր անել, թող մարդիկ իմունացվեին բնական ձևով եւ հետո կստեղծվեր այդ բնական իմունիտետը եւ մենք արդեն ուզած-չուզած էլ չէինք վարակվի։ Նախ ասեմ, որ իրոք կան միջազգային նման ցուցանիշներ, որոնք հաշվարկում են, նախ առաջին ցուցանիշը դա վերականգնողականության ցուցանիշն է, այսինքն ցուցանիշը ցույց է տալիս տվյալ ժամանակահատվածում մեկ վարակված անձը քանի հոգու կարող է վարակել եւ ըստ այդմ հաշվարկվում է թե մոտ ժամանակներս ինչքան մենք նոր վարակված դեպքեր կունենանք։ Միանշանակ պետք է նշեմ, որ այդ հաշվարկները արդյունքում Հայաստանի Հանրապետության դեպքերը շատ ավելի եւ մահվան եւ հիվանդները շատ ավելի քիչ թվականակով արձանագրվեցին, քան հաշվարկված էր Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից,
Ինչ վերաբերվում է այն հարցին, որ այդ թող մարդիկ իմունացվեն եւ այլն, միանշանակ դա այդպես չէ, քանի որ յուրաքանչյուր երկիր նախ պետք է կարողանա սպասարկել, այսինքն բժշկական օգնություն եւ սպասարկում ապահովել այն պացիենտների համար, ովքեր արդեն վարակված են։ Եվ այդ բոլոր կանխարգելիչ եւ հակամաճարակային միջոցառումները ուղղված են ժամանակի մեջ տեղավորելուն այդ դեպքերը, որպեսզի առողջապահական համակարգը հնարավորություն ունենա սպասարկելու եւ նվազեն, այսինքն նվազեցնենք մահվան ելքերը։ Դուք պատկերացնում եք, եթե ոչինչ չարվեր, ինչքան շատ ավելի դեպքեր մենք կունենանք, մենք ուղղակի չենք կարող սպասարկել այդ պացիենտները եւ մենք կունենանք բարձր մահացության ցուցանիշ։ Միանշանակ է, որ յուրաքանչյուր երկրում, այո, մինչև ասենք ազգաբնակչության մոտավորապես կեսը չի վարակվում, ուրեմն այդ 50% վարակման դեպքում, այսպես ասած, հաշվարկներով մենք հասնում ենք պիկին եւ իջնում է արդեն գնում ենք դեպի նվազեցում։ Եվ այս ժամանակահատվածը մենք կարողացանք ուղղակի այնպես օգտագործել, որ մենք կարողացանք ապահովել մեր պացիենտներին եւ համեմատաբար այլ երկրների, օրինակ մեր մահաբերության ցուցանիշը 1.7 է, որը շատ ավելի ցածր է, եթե համեմատենք այլ երկրների հետ։ Բժշկուհի Ռոմելա, ես շատ լավ հիշում եմ, որ դուք առաջի օրվանից գտնվում էիք Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում, ոնց որ այդ հիվանդանոցը ամբողջովին դուք էիք հսկում, հակահամաճարակային իրավիճակը։ Մյուս կողմից դուք նաև միշտ, երբ որ մի հատ նոր COVID հոսպիտալ պետքա բացվեր, դուք գնում եք եւ այնտեղ կարգավորում եք։ Բացի դրանից առողջապահության ազգային ինստիտուտում կազմակերպված էին դասընթացներ, որ արդեն վերաբերվում էր շատ ուրիշ բժիշկների հեռահար ձևով սովորացնում եք։ Մի հատ կասեք, այ կոնկրետ ինչ էիք դուք անում, ձեր գործունեությունը ինչի բերեց այս ընթացքում, որը նույնպես նպաստեց, որ մենք այդ ձեր ասած շատ ցածր թվերը եւ կարողացանք հիմա արձանագրել վիճակի ինչ-որ լավացում։ Այո, դուք իրավացի եք, ես առաջին օրվանից համակարգել եմ Նորք ինֆեկցիոն հիվանդանոցում վարակի հսկողության գործընթացները, նշեմ, որ Նորք ինֆեկցիոն առաջին հիվանդանոցն էր, որը վերապրոֆիլավորվեց որպես COVID-19 պացիենտների բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող կազմակերպություն, այնտեղ ներդրվեցին միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխան վարակի հսկողության գործընթացները, այսինքն որոնք ուղղված էին բուժանձնակազմի անվտանգության, այդ թվում նաև COVID-19-ով ներհիվանդանոցային վարակման կանխարգելմանը։ Զուգահեռաբար, քանի որ ես ազգային պատասխանատուն եմ վարակի հսկողության, մասնակցել եմ, այսինքն իրականացրել եմ բոլոր բուժհիմնարկների վերապրոֆիլավորման գործընթացը վարակի հսկողության առումով, ինչպես նաև այո մասնակցել եմ ազգային ինստիտուտի դասընթաց կողմից կազմակերպված դասընթացների ներհիվանդանոցային վարակների կանխարգելման եւ վարակի հսկողության բաղադրիչների ներդրման առումով։ Դե որ այդպես է ասեք, բժշկուհի Ռոմելա, ինչու այնուամենայնիվ մենք ունեցանք վարակումներ բուժ պերսոնալի մեջ, մենք գիտենք, որ եւ բժիշկներ եւ բուժքույրեր, աշխատողները ինչ որ ընթացքում վարակվում էին, ճիշտ է, փառքասու մենք չունեցանք ավելի բարդ դեպքեր մեր գոլեգաների մեջ, մահացություն չունեցանք, այնուամենայնիվ մարդիկ վարակվում էին, մի պահ դուրս էին գալի, հետո հետ էին գալիս նույն հիվանդանոցում նույնտեղ աշխատելու, դա երևի անհնար է, չէ՞ անել այնպես, որ ընդհանրապես ոչ մեկ չվարակվի, ինչի հետ է կապում, որ այնուամենայնիվ վարակումներ եղան։ Նախ շատ կարևոր եւ հետաքրքիր հարց եք տալիս բուժանձնակազմի անվտանգության հետ կապված։ Երևի թե օրինակը կբերեմ Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի վարակման դեպքերի համեմատականով։ Ասեմ, որ ի սկզբանե, երբ որ առաջին դեպքը արձանագրվեց, թե բուժաշխատողները եւ թե բնակչության շրջանում շատ մարդիկ կարծես թե չէին հավատում եւ չէին պատկերացնում այդ հիվանդության լրջությունը եւ ուշադրություն չէին դարձնում այն փաստին, որ այս վիրուսը շատ կոնտագիոզ է, այսինքն վարակելիության ցուցանիշը շատ ավելի բարձր է ի տարբերություն այլ հիվանդությունների։ Շատ դժվարությամբ էինք իրականացնում բուժաշխատողների շրջանում այդ անվտանգությանը ուղղված գործընթացները, մասնավորապես արտահագուստ, պաշտպանիչ արտահագուստի կրելու առումով։ Հատկապես կլինիկական բլոկի, այսինքն բուժող բժիշկների շրջանում դա իրոք բավականին բարդ էր, երբ որ հատկապես դա ռեանիմացիոն բաժանմունքում էր, երբ պացիենտը գալիս էր եւ անմիջապես պետք էր
բժշկական սպասարկում ցուցաբերել կամ օգնություն ցուցաբերել, մեկնաբանությունները այսպիսին են, որ մենք չենք հասցնի փոխել մեր արտահագուստը եւ կարող ենք կորցնել հիվանդին, թեև տարբեր տրեյնինգների միջոցով, այդ թվում գործնականում, թե ինչ ժամանակ է պահանջվում այդ հագուստը փոխելու եւ այլն, չեմ ուզում շատ ուրեմն երկարացնեմ, ասեմ, որ հիմնականում դա մտածելակերպի հետ կապված էր, մասնավորապես արտահագուստի կրելու եւ ձեռքերի հիգիենայի։ Ամբողջ աշխարհում այդ թվում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մինչ կովիդը միշտ ուշադրություն է դարձրել ձեռքերի հիգիենային եւ նշել, որ հիվանդությունների 60-ից 70%-ը հնարավոր է կանխարգելել ձեռքերի ախտահանման միջոցով։ Այս գործընթացը ես շատ ուրախ եմ, որ այս COVID-19-ի արդյունքում կանխարգելման գործընթացների արդյունքում որպես մշակույթ մտավ թե բնակչության եւ թե բուժաշխատողների ուրեմն վարքագծի մեջ։ Բայց դուք պատկերացրեք մարտ ամիս եւ ուշադրություն ենք դարձնում պրիմիտիվ կանխարգելիչ միջոցառումներին, օրինակ, ինչպիսիք են ձեռքերի ախտահանումը, սոցիալական հեռավորություն, դիմակների կրում եւ ինչ դժվար էր դա ընդունվում։ Եթե նշանակենք որևէ դեղորայք, ասենք այս դեղորայքը կանխարգելիչ նպատակով խմեք չեք վարակվի, երևի թե ավելի հեշտ կընդունվեր, քան այս պրիմիտիվ կանխարգելիչ միջոցառումները։ Ասեմ, որ շատ դժվար է տարանջատել այն վարակման դեպքերը, թե բուժաշխատողը վարակվել է հիվանդանոցի ներսում, թե վարակվել է հիվանդանոցից դուրս եւ այդ վարակը ներբերել ուրեմն հիվանդանոց, հիմնականում դա դժվար էր ապրիլի վերջերից սկսած, որտեղ մինչեւ ապրիլ ամիսը գրեթե բոլոր COVID-19-ով զբաղվող հիվանդանոցները հատկացրել էին համապատասխան կեցության վայրեր բուժաշխատողների համար, սահմանափակելու համար նրանց շփումը թե ընտանիքի անդամների, թե ուրեմն շրջապատում գտնվող անձանց հետ, ինչը բավականաչափ արդյունք տվեց եւ մենք չունեցանք լուրջ ներհիվանդանոցային բռնկումներ։ Իսկ արձանագրված դեպքերի մեծ մասը հիմնականում սպորադիկ էին, այսինքն մեկ անձ վարակվում էր, ինչը պայմանավորված էր հետազոտությունների արդյունքում ցույց էր տրվում, որ հիմնականում դա արտահագուստի ոչ ճիշտ հանելու կամ արտահագուստը ոչ ժամանակին փոխելու արդյունքում էր։ Բժշկուհի Ռոմելա, վերջի հարցս եմ տալի, մենք բոլորս այս ընթացքում եւ նրանք, ովքեր բժշկական կրթություն ընդհանրապես չունեն, դարձանք համաճարակաբաններ եւ այդ համաճարակաբանների մեծ քանակը ասում է, որ իրականում շոկերը օգնեցին, իրականում այդ ինքնիրան պետք է այդ ամեն ինչը լիներ, այ որպես համաճարակաբան ասեք, ինչքանն էր այս ամեն ինչում դերը մեր համակարգի գործը ձեր, որ արվեց եւ ասենք թե եղանակի կամ ամառա եսի ինչա։ Նախ եկեք չմոռանանք, որ այս վիրուսը տարածվում է ոչ միայն օդակաթիլային ճանապարհով, այլ նաեւ կոնտակտային ձեռքերի միջոցով, որի արդյունքում ուրեմն գրեթե 0-ի է հավասարվում այդ եղանակային պայմանները, հա, շատ շոկ երկրներում դեռևս արձանագրվում են դեպքեր եւ այդ դեպքերը տարածվում են։ Ամենաշոկ երկու երկրում բժշկուհի Բրազիլիան ու Հնդկաստանը երրորդ տեղում են, որ այնտեղ ոնց որ ասած այդ շոկը իրանց համար դա կլոր տարի է։ Իսկ ինչի է այդ վիրուսը այնտեղ չվերացավ։ Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարավային շտատերում ավելի շատ տարածված, քան թե հյուսիսային։ Այսինքն այդ տվյալ դեպքում ջերմային գործոնը ոնց որ թե չաշխատեց ամբողջ աշխարհում։ Ջերմային գործոնը, այո, ջերմային գործոնը չաշխատեց, բայց ես միանշանակ պետք է նշեմ, որ աշխատեցին այն հիմնական 3 կանխարգելիչ միջոցառումները, որոնք իրականացվեցին մշակվեցին ազգային մակարդակում եւ տարածվեցին ամբողջ երկրով մեկ, Պարետի որոշմամբ հատուկ անվտանգության կանոններ մշակվեցին եւ գիտեք ինչ, յուրաքանչյուր միջոցառում հնարավոր չէ իրականացնել ամենաբարձր մակարդակով, չկա իդեալիզմ, չկա տենց գործընթաց, որը կարող ենք ասել, որ 100%-ով իրականացրել ենք, այդ թվում ես օրինակ կարող եմ բերել դիմակների կրումը։ Այո, մենք տեսնում ենք, որ դիմակները շատերը կրում էին ոչ ճիշտ, շատերը կրում էին կրկնակի եւ այլն, բայց ամեն դեպքում բնակչությունը սկսեց կրել դիմակներ, պահպանել սոցիալական հեռավորությունը, սահմանափակվեցին շատ միջոցառումներ եւ արդյունքում մենք ունեցանք այն, ինչ ունենք, մենք ունենք կայուն ուրեմն իրավիճակ եւ եթե այսպես շարունակվի, միանշանակ մենք ունենանք արդեն լուրջ նվազման ցուցանիշներ։ Եվ դրա համար կարող եմ նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր աջակցեցին, այդ թվում մեր բնակչությանը, ովքեր որ սատար կանգնեցին եւ փորձեցին օգնել այս միջոցառումները իրականացնել։ Բժշկուհի Ռոմելա,
ես էլ եմ շնորհակալ ձեզանից, իմ աչքով տեսել եմ այն աշխատանքը, որ դուք կատարեցիք, դա կարելի է համարել հերոսություն, իհարկե, ես չգիտեմ, թե ոնց կասի ժողովուրդը ոնց կգնահատի, ինձ թվում է կգնահատի, եւ ուրեմն իմ կողմից ինքս էլ ահագին քարոզչություն կատարեցի այս ընթացքում, նրա համար, որ մարդիկ ավելի հասկանան, թե ինչի համար է դա արվում, եւ ուրեմն ինչա մեզ ապագայում սպասում, համենայն դեպս շատ շնորհակալություն ձեզ, մենք էլի կհանդիպենք, կխոսենք, աշխատենք այդ բոլոր կանոնները պահպանենք։ Տեսություն։ Հաջողություն։ Կանխարգելումը լավագույն պաշտպանությունն է։ Կորոնավիրուսային հիվանդությունից պաշտպանվելու համար պետք է հիշել այս պարզ կանոնները։ Խուսափել մարդաշատ միջոցառումների մասնակցելուց, խուսափել մրսածության ախտանիշներով մարդկանց հետ շփումից, կիրառել միայն անձնական օգտագործման հիգիենիկ պարագաներ։ Եվ մանրակրկիտ լվանալ ձեռքերն օճառով նվազագույնը 20 վայրկյան, ինչպես նաև օգտագործել ախտահանիչ նյութեր, պահպանել սոցիալական հեռավորություն եւ կրել դիմակ։ Բացի այդ, խուսափել չախտահանված ձեռքերով դեմքին դիպչելուց։ Կրիր դիմակ, պահիր հեռավորություն, փրկիր կյանքեր։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, ավարտենք այսօրվա հաղորդումը, ինձ թվում է պարզ ամեն ինչ ասվեց, ներկայացվեց, շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։ Կանխարգելումը լավագույն պաշտպանությունն է։ Կորոնավիրուսային հիվանդությունից պաշտպանվելու համար պետք է հիշել այս պարզ կանոնները։ Խուսափել մարդաշատ միջոցառումների մասնակցելուց, խուսափել մրսածության ախտանիշներով մարդկանց հետ շփումից, կիրառել միայն անձնական օգտագործման հիգիենիկ պարագաներ։ Եվ մանրակրկիտ լվանալ ձեռքերն օճառով նվազագույնը 20 վայրկյան, ինչպես նաև օգտագործել ախտահանիչ նյութեր, պահպանել սոցիալական հեռավորություն եւ կրել դիմակ։ Բացի այդ, խուսափել չախտահանված ձեռքերով դեմքին դիպչելուց։ Կրիր դիմակ, պահիր հեռավորություն, փրկիր կյանքեր։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։